Հայ առաքելական եկեղեցին նշում է 5 տաղավար տոներից մեկը՝ Հիսուս Քրիստոսի հարության տոնը կամ ինչպես ընդունված է անվանել Սուրբ Զատիկը։ Կառնանային այս գեղեցիկ տոնի խորհուրդն ու ազգային ավանդույթների պահպանման կարևորությունը մեր հայրենիքի ապագա պաշտպաններին ներկայացնելու համար օրերս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան է այցելել զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանը։ Տեսանյութը առանց մեկնաբանության։ Օրինակ սպաներ, շատ սիրելի կուրսանտներ, այսօր Զատիկ է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության տոնն է։ Մեր եկեղեցու 5 տաղավար տոներից երկրորդն է։ Գիտեք, Հիսուս Քրիստոս ծնվեց, մեր նման մարդ դարձավ, չարչարվեց, խաչվեց, մահացավ եւ հարություն առավ, եւ դրանով Վերստին մեզ փրկության հույսը տվեց, փրկության ճանապարհը բացեց, հաշտեցրեց բնությանը մարդկության հետ, Աստծուն մարդկանց հետ։ Հարության տոնը այս առումով մեղքի ու մահվան նկատմամբ հաղթանակի տոնն է։ Քրիստոսի հարության պարտվեց չարը, պարտվեց մահը, պարտվեց մեղքը և մահը դադարեց սպառնալիք հանդիսանալ մեզ համար։ Այդ առումով հարության տոնը հաղթանակի տոն է։ Մեր ազգն էլ շատ խաչելություններ է տեսել, շատ չարչարանքներ է տեսել, բայց հարության հույսով միշտ կարողացել է դուրս գալ բոլոր դժվարություններից, կարողացել է հաղթանակ տանել, դարձյալ։ Ուրեմն հարություն, հայություն և հաղթանակ, այս հարության տոնն էլ թող մեր ազգին, մեր բանակի բոլոր զինծառայողներին տա այդ ոգին, այդ կամքը, նվիրումը, հույսը ապագայի նկատմամբ, որ դարձյալ մենք պիտի հաղթանակներ ունենանք Հիսուս Քրիստոսով, մեր Աստծով։ Շնորհավորում եմ բոլորիդ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափար հարության Սուրբ տոնի կապակցությամբ և փոխանցում եմ ձեզ ավետիսը Սուրբ հարության։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Ձեզ և մեզ մեծ ավետիս։